Գեղարքունիքի գեղամասարհամայնքում տոնեցին նավասարդը, Հետանոս հայերի նոր տարին։ Երկերաշտությամբ ու պարերով ուղեկցվող այս տոնն իր արմատներով հասնում է մեր թվարկությունից առաջ 2492 թվականը, երբ ըստ քերթողահայր Մովսես Խորենացու հայոց ձորի ճակատամարտում հայկը հաղթում է Տիտանի ամբելին, որից հետո էլ սկսվում է հայոց բուն թվականը։ Հայկյան տոմարի համաձայն հայ ժողովուրդը թևակոխեց 4514 թվականը։ Այսօր օգոստոսի 11-ն է, նավասարդի օրը, և առաջի օրը արեքի օրն է։ Մեր նախնիները շատ մեծ շուքով են, շատ մեծ նվիրումով են նշել այս տոնակատարությունը, որտեղ տոնը մարդկանց համախմբելու, ոգևորելու, բարձրացնելու, ուժեղացնելու դերակատարություն ևս ունեցել է։ Նավասարդի տոնակատարություններն առիթ հանդիսացան ներկայացնելու Սևանի մակարդակի իջեցման հետևանքով ցամաքած Գիլի լճի ափամերձ տարածքի հնագույն պատմությունը։ Հնագիտության և ազգագրության ինստիտուտի հնագիտական խմբի երկամի աշխատանքների արդյունքում գտնվել, հողի շերտից և աղբից մաքրվել են սպիտակավոր մատուռ մասունքարանը և մեկ վիշապաքար կոթող։ Մաքրողական աշխատանքների ընթացքում պարզվեց, որ եկեղեցու ավելի շուտ մատուռի ներսում եղել է խաչքար, որը արձանագրություն ունի, թվագրվում է 10-րդ դարով, և պարզվեց, որ այդ խաչքարը նաև եղել է նախկին վիշապաքար։ Պատկերացրեք, այս տարածքում սկզբում եղել է վիշապաքարը, մթա 4000 տարի առաջ, հետո 10-րդ դարում մենք այն խաչքարացրել ենք, վրան արձանագրություն ենք թողել, իսկ 16-17-րդ դարում խաչքարի վրա կառուցվել է այս մատուռը։ Եվ ըստ էության դա նաև ցույց է տալիս հայերի այս տարածքում վաղնջական շրջանից բնակություն հաստատելու հանգամանքը։ Վիշապաքարը կոտրված վիճակում էր գտնվում, մենք այդ վիշապաքարը մաքրեցինք և դրեցինք եկեղեցու կողքը։ Եկեղեցին հավանաբար կործանվել է այն ժամանակներում, երբ որ այստեղ մի կարճ ժամանակ ապրել են մահմեդականներ, հավանաբար հենց նրանք էլ կոտրել են այդ խաչքարացած վիշապաքարը և կիսովչապ ծածկել հողով, որում մենք մաքրեցինք։ Հենց վիշապաքար կոթողի և խոնարված մատուրի շուրջ էլ տոնակատարության մասնակիցները շուրջ բարբրնեցին, ի նշան ազգային արժեքների շուրջ համախմբման և միասնականության։ Միջոցառման նպատակը, ավելի շուտ խորհուրդը, մեսիջը այսօրվա խոսքով ասած, այն է, որ մենք պիտի մեր հոգեր, պատմական հուշարձանները պահպանենք, եթե ցանկանում ենք այս տարածքում ապրել։ Այն կարևոր ավանդույթները, սովորույթները, տոնները, որոնք կարող են մեզ ոգեշնչել, նաև կապել մեր հող ուժերի բնության հետ, մենք պետք է դրան անպայման անդրադարձ անենք։ Հնագիտության և ազգագրության ինստիտուտի գիտական խումբն արդեն 10 տարի հնագիտական և հետախուզական աշխատանքներ է իրականացնում պատմական Սոտք նահանգի տարածքում, որն ընդգրկում է Գեղարքունիքի մարզի Սոտքից դրախտիկ ընկած ներկայիս հատվածը։ Այս տարածքի պատմությունը սկիզբ է առնում մեր թվարկությունից առաջ 4-րդ հազարամյակից։ Անահիտ Կարյան, Վարդգես Խաչատրյան, լուրերի համար։